Մի հատ գաղափար ունեմ, ուզում եմ մի հատ սենյակ, այստեղ վերևը մի հատ սենյակ կա, որը որ չի օգտագործվում, ուզում եմ դա վերածեմ հարցազրույցների և մեդիա կենտրոնի պես մի բան, մտածում եմ, որ նախ տենց մի հատ ամբիոն լինի, որտեղ որ կանգնած, այստեղ որ էս ձայնը բան չխանգարի, հետո նաև եթե ձեզ պետք է, կարանք մի հատ սեղան դնենք, երկու աթոռով, իր լուսավորությունով, եթե պետք է ֆերմա անենք, որ դուք կարողանաք անհատական հարցազրույցներ անեք, Ազգային ժողովի շենքից դուրս չգալու։ Լավ գաղափար է, գնանք հիմա փող որտեղից ենք ճարում։ Ո՞վ փողի խնդիր չունի։ Հենց ես ասում, դուք փողի խնդիր ունեք, ոնց որ ջեբից եմ հանում տալիս։ Չէ, իհարկե։ Դե որ փողի խնդիր չունենայինք, փողի խնդիր չէ, խնայում ենք շատ։ Հիմա տեսաք, մեքենաներն էլ կրճատեցինք, հիմա Ազգային ժողովի պատմության մեջ երբևիցե ամենակիչ մեքենաները կա։ Գրել եմ 30 հատ մեքենա, եթե չեմ գրած է իմ մոտ բանում։ Եղա, ոնց ասես, դու ոնց ասես։ Սկսենք բան։ Ինչ ճակատագիր է սպասվում, արդյոք այդ։